Դպրոցը եկեղեցի է, եկեղեցին դպրոց։ Դար է շարունակ կրթական եւ հոգեբոր ոլորտների կապն է ապահովել մեր առաջընթացն ու զարգացումը։ 9 տարի առաջ, երբ մենք անցկացնում էինք այս մրցույթը, նույնիսկ առաջին կարգի մրցանակակիրներ չունեցանք։ Իսկ այսօր ես պետք է ասեմ, որ շատ դժվարությամբ էին կտրում առաջին մրցանակակրին, որովհետև լավագույնները բավականին շատ էին։ Մայրաթորում լավագույն ուսուցիչ 2014 մրցանակաբաշխությունն է։ Հանրապետական փուլի հաղթողները պարգևատրվում են գովեստի խոսքեր ստանում, իսկ մրցանակը դրամական խրախուսանքն է։ Եղեգնաձորցի Սաննա Մարգարյանը նախորդ տարի 3-րդ, իսկ այս տարի 2-րդ մրցանակային տեղն է գրավել։ Ես այս ամենի մեջ, այս մրցույթի, այս մրցանակների մեջ տեսնում եմ բարոյական մեծ աջակցություն, ավելի շատ, քան դրամական միջոցը պարգևը։ Մարզային փուլին մասնակցած եւ հանրապետական փուլ հասած երիտասարդ ուսուցիչներից է մայիսյանցի Մարիամ Կասամանյանը։ Մրցույթի շնորհիվ էլ ավելի է հմտացել։ Մտածեցի, որ եթե անգամ որևէ հաջողություն չունենամ, հաստատ կբարելավեմ գիտելիքներս, նոր բան կսովորեմ եւ այդ միտքը ինձ բերեց այսօր այստեղ։ Մրցանակաբաշխությունից ուսուցիչները հարազատ դպրոց են վերադառնում, էլ ավելի հարստացած նոր սերնդի կրթելու գործի հանդեպ ավելի մեծ պարտավորվածությամբ։ Կարեն Վարդանյան, Կարեն Աբրահամյան, ժամը լրատվական։